Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի օպերատիվ հետախուզական ստորաբաժանումների կողմից իրականացված լայնածավալ միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել առ այն, որ մի խումբ անձինք նախնական համաձայնությամբ խմբի կազմում նպատակադրվել են ընտրակաշառք բաժանել Արմավիրի մարզում բնակվող մի շարք քաղաքացիների, ապահովելով նրանց մասնակցությունը 2026 թվականի հունիսի 7-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի ընտրություններին և քվեարկությունն իրենց կողմից մատնանշված կուսակցության օգտին։ Հիշյալ անձինք իրենց հանցավոր մտադրությունն իրականացնելու նպատակով նախ Մեծամոր համայնքում բացել են «Մեր ձևով» հասարակական կազմակերպության գրասենյակ, որից հետո Արմավիրի մարզի տարբեր բնակիչների 2025-2026 թվականների ընթացքում ձևական գրանցել են հիշյալ կազմակերպությունում, հանձնարարելով հավաքագրել անձանց, ովքեր ընտրություններին կքվեարկեն «Ուժեղ Հայաստան» կուսակցության օգտին։ Պարզվել է նաև, որ նախապես խոստացված ընտրակաշառքը ձևակերպվել է որպես աշխատավարձ, դրանով փորձելով քողարկել ընտրակաշառքի տրամադրման փաստը և նվազագույնի հասցնել դրա բացահայտումը։ Հատկանշական է, որ հասարակական կազմակերպությունում աշխատանքի ընդունվելու հիմնական նախապայմաններից են հանդիսացել անձի, մեծ ընտանիք և ծանոթների լայն շրջանակ ունենալու, ինչպես նաև ընտրող հանդիսանալու հանգամանքները։ Դու ասիր մարդ կա, պտի տենանք, էն աղջկա հետ չխոսացիր։ Օրս արև էս իմ դռան դեմի հարևանն ա։ Հա։ Տանք էլ էլի լավ, երկու ախպեր, իրանց նաֆարներով, երկու տղա ունի հարսներով, բան։ Մինչև էդ լրիվ ուրիշ բանին, հիմի որնում օրս արել ենք էն ամենաձևով, ասում ախպերս ինձ գնացա, կամ դուրս կամ հետներդ։ Դե հարմարցրեմ էդ տենանք ախպորը։ Ասի գրանց ենք ախպերս, արի հենց մի քեզի գրանց, Սիմոն ասում, ասի տղուն եմ, տղան է, եկավ, ասում 7 տարեկան, հա, ասում է, ինձ գրանց ա, Հա։ Որը սա ազար եմ, ախպերս, աշխատավարձ է կստանաս, մի հատի չափով, բա հորս ազար եմ, սենց գելն գնամ մինչև վերջ, թափած ելնի։ Ասենք կարան խոսքի ենթադրենք աշխատավարձի վերանայում անեն, կարան այնտեղ հազար հատ հարց կա, կամ այդքան խոսքի են տունը նստած, որ ոչ մի բան չեն անում, իմիջիայլոց իրանք էլ ինչա փող են ստանում, ես ինձ մեջտեղից ճղում կոտորում եմ։ Ասում է, ասար ինձ սեթուն խափերա ունվարի փող չի տվել, 150,000 կտա, ես շատ գիտեմ ինչ ոնց։ Հա, Սեթ։ Էդ ջան, դու հունվար ամսին մի 10 րոպեով եկել ես մեզի մի բանով քյոմ Ախպեր, ես չեմ եկել, ուրեմն չեմ էլ գա вообще։ Էդ ինչքան որ ես արել եմ, էդի քասեր քեզի հալալ ելնի, բայց այդ 180 հոգին ես կտամ ուրիշի։ Ախպերս ինչ տվել ենք քեզի, տուր կամոձան թոբերի ցավդ տանեմ։ Այդ 180-ն էլ տար տուր ԿՊ-ին, տո տան քեզի ցավդ Ես ԿՊ-ին չունեմ տալիս, գիտեմ ում եմ կտամ։ Դե ումը կտաս տուր, այն մեն տվածն էլ տուր մեզի ցավդ տանեմ։ Այդ փողն տվեցի իրան, ու համար ասեցի, ասեց կամ հետո բռցրեց այդ հունվար ամսվա Էդ տվեց էդի։ Էդ տվեց էդի։ Չէ, հա, իրան տվեց, իրան, ինչ է։ 102 5 ես տվեցի։ Ես դե այդպես թվեր մի ասա, լավ, ախպերս, այդպես բան մի խոսա, մեռնում։ Չէ, չէ, ոչ մեկին դու հեռախոսով ես խոսում։ Կողմը չէ որ ես Բան չասի, ես վաղը կկանչեմ իրան ու էդի սաղ կվերցնեմ ձեռից։ Հա, ոչ եմ տո փաշա, իրան ասել եմ 180 ձայնը տանես ԿՊ-ին կտաս, կգաս ինձ կտնաս։ Հեսա, լսում ես, կակ մի լինկի, երեխու պես վազելով գալու է ու դնելու է։ Բացի այդ, մի խումբ անձինք նախնական համաձայնությամբ խմբի կազմում ՀՀ նախագահի, Ազգային ժողովի հերթական ընտրությունները նշանակելու մասին հրամանագրի 2026 թվականի փետրվարի 7-ին ուժի մեջ մտնելուց հետո բարեգործություն իրականացնելու օրենսդրական արգելքի պայմաններում համապետական ընտրություններին մասնակցող Արմավիրի մարզի մի շարք բնակիչների բարեգործության անվան տակ «Ուժեղ Հայաստան» կուսակցության անունից բժշկական սպասարկման ծախսերը հոգալու նպատակով 2026 թվականի փետրվար-մարտ ամիսների ընթացքում անհատույց տրամադրել են տարբեր չափերի դրամական միջոցներ։ Էդի որտե՞ է։ Ռենտգեն ինստիտուտ։ Հա, Ռենտգեն ինստիտուտ։ Մի 120,000-ի կարգի է, ինչ որ դա Արմենը նոր ճշտեց։ Հիմա կարա՞ք էդի փոխանցումով ուղարկեք։ Ասես ինչ որ կլի, ես բայց արջուր համար վերցեմ։ Հա, մի հատ վերց հաշվի համարը։ Ես դե մոտիկ մարդ ունեմ։ Հա։ Եթե նրա մոտից վերցեմ 120 հազար, այդ դեպքում դու տալի չի տվել։ Չէ՞լի։ Ախպեր, հեռախոսով էդ բան մի խոսա, մեռնեմ սրտիդ։ Հա, լավ։ Մեզ մոտ մի որ գիտես, թազա օրենք են անել, նա լիշնի 1000 դրամ մեկին տանք լավն է։ Հա, էդի գիտեմ, էդի լսացել եմ, նախ։ Դե համբերա մարդ կա, խոսամ, տենանք ինչով կարանք օրինական թղթերով օգնենք։ Կամ ձեր գյուղից ումն էին բանը փող փոխանցը հիվանդանոցի համար։ Բաղդասարյան, այդ տղու անունը տենց չեմ հիշում հեսա։ Սարգիս։ Հա, հա, Սաքո։ Բաղդասարյան Սաքո, Վանուշովը։ Բա փոխանցել են մերոնք փողի անունով, լավ։ Հա, ինչքան են ուղարկել։ Ասեց 500 հազար են տվել։ 7-ին ժամը 4-ին 10 պակաս դուրս կգանք, դուք կարաք ժամը 3-ին ատբոյ անեք, այդ մի օրը պիտի նվիրեք ինձ։ Ախպեր, օրը 20 հազար ա, կուզես երկու։ Դու պրոբլեմ չունեք։ Փողն էլ էս գլխից ա։ Հա, без проблем։ Դե որ без պրոբլեմա, բայց հեռախոսով, այ աբրես, հեռախոսով էդ բաներ մի ասա, ախր։ Կասեմ քյաբաբ բեր։ Հա, հա, լավ։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել են մեկ տասնյակ խուզարկություններ, ձերբակալվել են 5 անձինք։ Հակակոռուպցիոն կոմիտեն հորդորում է զերծ մնալ քողարկված կամ որևէ այլ եղանակով ընտրակաշառք բաժանելու, ինչպես նաև բարեգործության վերաբերյալ օրենսդրական արգելքը խախտելու հանցավոր վարքագծից, իսկ քաղաքացիներին կոչ է արվում խուսափել ընտրական հանցագործությունների կամ դրանց հետ առնչվող կասկածելի գործողությունների մեջ ներգրավվելուց, այդ թվում առանց աշխատանք կատարելու վարձատրվելուց։ Կոմիտեն հաշվի առնելով սույն հանցավոր մեխանիզմների առկայությունը, այսուհետ իրականացնելու է մշտադիտարկում, պարզելու ընտրություններին մասնակցող կուսակցությունների հետ փոխկապակցված կազմակերպություններում գրանցված կամ դրանց հետ առնչություն ունեցող այն անձանց, ովքեր այս կամ այն կերպ, այդ թվում քողարկված եղանակներով, ներգրավված են ընտրական հանցագործությունների կատարման կամ նախապատրաստման սխեմաներում։ Ծանուցում։ Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։